կարմիր գծերի դատական գործի վերաբերյալ, որ դուք բողոք եք ներկայացնում։ Ձեր քաղաքական հակառակորդները, այսինքն քաղաքացիական պայմանագրի, ասում են, որ դուք դատարան եք ներկայացնում բողոք, որ անընդհատ հետաձգվի օրենքի ուժով չմտնի դատական ակտը ուժի մեջ։ Ու ասում եմ, որ անընդհատ նույն տեքստով մանեք դիմում վերաքննիչ, հետո վճռաբեկ ու նույն բողոքն եք տանում, իրանք հետ են վերադարձնում։ Ասում եմ, որ իրավաբանորեն սխալ է։ Այսինքն չկա մի մարդ քաղաքապետարանում, ով որ իրավաբանորեն բողոքը ճիշտ կձևակերպի ու կտանի դատարան, որ ընդունեն այդ մարդիկ։ Դա եմ ուզում հասկանալ։ Ու փայլակի պատասխան ինչու եք անընդհատ բողոքարկում։ Էդգար ջան, տեսեք, ես հիմա քանի որ չեմ տիրապետում այդ իրավաբանական տերմինոլոգիային եւ դրա մասնագետը չեմ, ես հիմա կդժվարանամ ասեմ ձեր հարցերի պատասխանը սպառիչ տամ, բայց եթե ձեզ օրինակ ավելի մանրամասներն է հետաքրում, թե Երևանի քաղաքապետարանի կողմից բողոքարկման է, ես կարծում եմ, որ առաջիկայում նման հնարավորություն առնվազն կստեղծվի, թե ոլորտի պատասխանատուի, թե գուցե եւ մեր համապատասխան վարչության կողմից, որպեսզի կարմիր գծերի մասով այն բողոքը, որ ներկայացվել է, եւս մեկ անգամ հանրային ներկայացվի եւ նաեւ ասվի, թե ինչի համար է Երևանի քաղաքապետարանի կողմից այդ բողոքը ուղարկվում դատարան։ Հանրային ռադիո, Ավետիսյան Աիդա, հարցս պարոն Կոստանյան վերաբերում է հյուսիս-հարավ ճանապարհին, նախկին քաղաքական գործիչներից մեկը լրագրողական հետաքննություն էր իրականացրել հենց Մալաթիա-Սեբաստիա հատվածում մոտ 250 մետր չկառուցված հատվածի վերաբերյալ եւ այնտեղ հանրային շահ, գերակաշահ ճանաչված սեփականատերերից մեկը փաստորեն չի համաձայնում հաշվարկված փոխհատուցման գումարի հետ եւ հենց Պաշտոնյան նախկին ինքը կոչ էր արել քաղաքապետարանին եւ կառավարությանը քայլեր ձեռնարկել հանդիպել սեփականատիրոջ հետ, որպեսզի վերջո այս հարցը լուծում ստանա, քանի որ 2022 թվականից շինաշխատանքները դատարանի որոշմամբ կասեցված են, դադարեցված են ներողություն։ Հանդիպել եք սեփականատիրոջ հետ, այս գործում ինչ առաջընթաց կա։ Շատ լավ, խոսքը վերաբերվում է վարչապետի նախկին օգնական Այրի Սարգսյանի ռեպորտաժին, այո, ոչ միայն այդ ռեպորտաժը տեսել եմ, այլ նաև որոշակի ծանոթ եմ նշված խնդրին, եթե չեմ սխալվում, մեր ՑԻԿ-ի կողմից է այդ բանակցությունները վարվում տվյալ քաղաքացու հետ, գիտեմ, որ դեռ բանակցությունները որպես այդպեսին տարվում են նշված քաղաքացու հետ, բայց այս պահին ես կդժվարանամ կոնկրետ ասել այն մեխանիզմը, որով թե այդ փոխհատուցման հարցն է լուծվելու եւ վերջապես հյուսիս-հարավի այդ հատվածը արդեն կանցնի բուն շինարարական փուլին, կարծում եմ այդտեղ իրավական նաեւ հարց կա, ինչի մասին նաև բարձրաձայնել էր Նայիրի Սարգսյանը, կարծում եմ առաջիկայում արդեն տեսանելի պատկեր կունենանք եւ ավելի հստակ կարող ենք ժամանակացույց ասել, թե երբ փոխհատուցման հարցը կլուծվի եւ երբ աշխատանքները կմեկնարկեն։ Սեփականատիրոջ հետ բարբերաբար այս ընթացքում հանդիպումներ եղել են, ձգձգվել է նաև այն պատճառով այս ամբողջ process-ը, որ տվյալ քաղաքացու հետ վերջնական որոշում չի ընդունվել, իսկ հաջորդ հանդիպումը, որը որ արդեն տեղի կունենա, ես կարծում եմ արդեն դրա արդյունքում մենք ավելի վերջնական պատկերը կունենանք, թե երբ այդ աշխատանքները կմեկնարկեն։ Կարմիր գծերի հետ կապված, տեսեք, դուք ընդհանրապես մեկ տողով ասում եք, որ բողոքարկում եք, երբ որ նման հայտարարություն է լինում եւ ոնց որ անցնում ենք առաջ, բայց ինձ հետաքրքիր է, կարող եք բերել փաստեր, որոնք դրված են ձեր բողոքարկման հիմքում եւ դուք հանրությանը կարող եք ասել, որ այ տեսեք, այս ժամանակահատվածում այսքան բեռնաթափվել է կենտրոնը ու սա, այսինքն այս գործողությունները իրավաչափ են։ Իսկ դատարանն ասում է, որ սրանք իրավաչափ չեն ու պատճառաբանում է, որ բեռնաթափում էլ քաղաքին չի բերել։ Հիմա այս մասով դուք ինչ կարող եք ասել, կարող եք թվեր ունենալ, որ այդ ծանրաբեռնվածության մասը կարողանաք ցույց տալ։
Անի ջան, նայեք, հիմա այն բողոքը, որ ներկայացվել է եւ որը որ փաստացի դատարանի կողմից անվավեր է ճանաչվել, դա կարծում եմ ոչ թե վերաբերվում է բուն բեռնաթափման, այլ արժեքին, որտեվ եթե հիմա մենք խոսում ենք նվյալ խնդրի մասին, շատերը արժեքից են բողոքում, ոչ թե բեռնաթափման խնդրից, չէ՞, կարծում եմ դուք էլ եք հիմա նույնը ասում, որովհետև այն խոսույթը, որ կա, որ գումարը բարձրացավ կարմիր գծերի, շատերը բողոքում են դրանից, այլ ոչ, որ դրանով բեռնաթափման խնդիրը լուծվեց, թե չլուծվեց։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցին, թե հնարավոր է դա ինչ-որ թվային պատկերով ներկայացնել, առնվազն թվային պատկերով ինչի է դժվար ներկայացնել, որովհետև որպես այդպիսին շատ բարդ է այդ մեխանիզմը կիրառել, էլի, որովհետև եթե մենք նայում ենք օրինակի համար նախկինում տարեկան մինչև այս որոշումը ընդունել էլ, երբ որ 12,000 էր տարեկան վճարը, տասնյակ անգամ թվերը ավելի մեծ էին տարեկան փաթեթը, այսպես ասած, գներու կարմիր գծերի կայանման, քան հիմա, այսինքն այդ տեսանկյունից եթե որ մենք նայում ենք, այո, նաև այդ արժեքը շատ վարորդների ստիպել է, որպեսզի իրենք կենտրոնում հնարավորինս քիչ կայանում անեն եւ տարեկան փաթեթները ձեռք չբերեն հաշվի առնելով նաև գինը։ Այդ տեսանկյունից, այո, ինչպես նշեցի, որոշակի տեսանկյունից բեռնաթափում կա, բայց այդ բեռնաթափումը, եթե մենք առաջին հայացքից նայում ենք երթևեկությանը, խցանումներին եւ հոսքին, մարդկանց մոտ կարող է տարակուսանք հաղորդի մեզ հայտարարությունը, բայց ես ելնելով այդ թվերից, որը որ ներկայացրեցի, այո, որոշակի առումով նման արժեքի բարձրացումը զսպել է տարեկան փաթեթներ ձեռք բերելու եւ շաբաթներով, ամիսներով սեփական մեքենաները կենտրոնի տարբեր հատվածներում կայանալու խնդրից։ Իսկ եթե կարելի է կարող եք նաև ներկայացնել հավաքագրումների ծավալը ինչպես է փոխվել, այսինքն մինչ այդ ինչքան էր հավաքագրում, հիմա որ փոխվել է, գինը բարձրացել է, ինչքան է հավաքագրվում ու այդ ինչ խնդիր է լուծում, այսինքն ինքը էլի վերադառնում են բեռնաթափման խնդիրալուծում, թե բյուջեն լցնելու խնդիրալուծում։ Տեսեք, իրականում հասարակական տրանսպորտի հետ կապված ցանկացած փոփոխություն, որը իրականացնում է Երևանի քաղաքապետարանը, դա միտված է նրան, որպեսզի հավելյալ հավաքագրումների միջոցով նաև տրանսպորտային ցարցի բարելավում իրականացվի եւ այդ առումով ես կարծում եմ, որ մենք այստեղ հիմա եկել ենք եւ բախվել ենք մի հատ շատ լուրջ խնդրի առաջ, որի մասին ես հիմա կխոսեմ, որտեղ ես նախատեսել եի այդ մասին խոսել, բայց քանի որ դուք եք հարցը բարձրաձայնում, փորձեմ այդ կոնտեքստով խոսել, էլի։ Մենք ինչ ունեցանք, երբ որ տոմսային փաթեթները ներդրվեց Երևանի քաղաքապետարանի կողմից, այսինքն հավաքանին ընդունեց այդ որոշումը, մենք փետրվար ամսից մեր ընդդիմադիր գործընկերների ջանքերով հասարակական տրանսպորտում ստեղծվեց մի անհասկանալի եւ ինչ որ չափով նաեւ անկառավարելի վիճակ, որը բերեց հասցրեց մի կետի, որ արդեն ներկայիս 5 ամիսների ընթացքում փաստացի Երևանի քաղաքապետարանի կողմից, այսինքն Երևանի ավտոբուս ՓԲ, մետրոպոլիտեն, նաեւ էլեկտրական ավտոբուս ՓԲ-ների կողմից ընդհանուր հաշվով, ուրեմն հավաքագրվել է շուրջ 6 միլիարդ 30 միլիոն դրամ։ Այս թվերը առաջին հայացքից ոչինչ չեն ասում, բայց հաշվի առնելով այն պատկերը, որ մենք ունենք եւ արդեն պատկերացնում ենք, թե հետագայում ինչ է լինելու, կասեմ հետեւյալը, որ այսպես ասած այդ ակցիաների արդյունքում մարդկանց ամեն կերպ փորձելու, որպեսզի իրենք չվճարեն, ասելով, որ գինը անիմաստ է բարձրացել, 100 դրամ պետք է մնար, 100 դրամով կարելի էր նման տրանսպորտային համակարգը պատշաճ ձևով սպասարկել։ Մենք հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ այս տարի Երևանի քաղաքապետարանը նախատեսել էր եւ հայտարարել էր, որ ձեռք է բերելու շուրջ 45 տրոլեյբուս, նախորդ տարի 15-ն էինք ձեռք բերել, բանից պարզվում է, որ արդեն այդ 45-ից
30-ը առնվազն հնարավորություն չի լինելու առնել, որովհետև թեր հավաքագրումները բերել է նրան, որ այդ գումարը որպես այդպեսին չկա եւ հետեւապես այդ 30 նոր տրոլեյբուսները, որը որ պետքա լիներ 45-ի մեջ, արդեն 30-ը դուրս է եկել ցանկից։ Նման տեմպերով եթե շարունակվի հավաքագրումները, չի բացառվում, որ այդ 15 տրոլեյբուսն է Երևանի քաղաքապետարանը չկարողանա ձեռք բերի, ինչը մեր գործընկերներին, ընդդիմադիր գործընկերներին հերթական առիթ է իհարկե կտա ասելու, որ տեսեք, հայտարարեցին 45-ը, բայց ոչ այն 30-ը բերեցին, ոչ է 15-ն են կարողանալու բերել, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ ցանկացած հայտարարություն, ցանկացած, այսպես ասած, բողոքի բորբոքում նաև հղիա նման հետևանքներով, էլի, այսինքն հիմա մենք ունենք մի պատկեր, երբ որ այն մարդիկ անգամ, ովքեր որ պատշաճ վճարում էին, տեսնելով, որ չկա համապատասխան հսկողություն, կարելի ասել մնացած չվճարողների նման, իսկ այդ չվճարողները հիմնականում, այսպես ասեմ, էլի, դրանց մեջ գուցե եւ կան մարդիկ, ովքեր որ դեմ էին ի սկզբանե առասարակես փոփոխություններին, բայց կան նաեւ մարդիկ, ովքեր որ այդ իրավիճակից օգտվում են եւ կատեգորիկ չեն վճարում, էլի, իսկ այդ չվճարումները բերել է, այսպես ասած, բյուջեի տեսանկյունից որոշակի խնդիրների եւ Երևանի քաղաքապետարանը չի պատրաստվում, էլի, այլ ոլորտից, պայմանական հանրակրթության ոլորտից գումար պայմանական կտրի եւ ներդնի հասարակական տրանսպորտի մեջ, այսինքն այն բոլոր չվճարումները, որ կատարվում են հասարակական տրանսպորտում, դա բերելու են նրան, որ նոր շարժակազմերը էլ ավելի ուշ են Երևանի քաղաքապետարանի կողմից ձեռք բերվելու եւ այն խնդիրները, որ առաջանում են հասարակական տրանսպորտում, գուցե ավելի դժվար Երևանի քաղաքապետարանի կողմից դրանք կարգավորվեն։ Խոսքը վերաբերվում է հիմնականում բնականաբար շարժակազմներին, բայց սրա մասին ավելի լավ է խոսել, իրավիճակը ներկայացնել, քան հետո տարբեր մեղադրանքների արձագանքել։ Հիմա նաև դուք տեղյակ եք, որ Երևանի քաղաքապետարանը նախաձեռնել էր հասարակական տրանսպորտում չվճարողների համար տուգանք սահմանել, դա շարունակում է մնալ մեր օրակարգում, սակայն ամբողջությամբ գտնվում է ազգային ժողովի տիրույթում, քանի որ այդ որոշումը իրենք պետք է իրականացնեն, բայց եւս մեկ անգամ արձագանքելով նաև այդ կարմիր գծերի գումարներին եւ հավաքագրումներին, ուզում եմ ասել, որ այդ հավաքագրումները, որոնք բնականաբար ավելին են, քան նախկինում են եղել, հիմա թվային պատկերը կդժվարանամ ձեզ ասել, եւս որպես այդպեսին պետքա ծառայի հասարակական տրանսպորտին, ոչ միայն նոր շարժակազմերի, նոր առանձնացված գծերի, ճանապարհների, գուցե նաև կառուցման աշխատանքներին, ամեն դեպքում հասարակական տրանսպորտի հետ կապված, ինչպես նաև ձեր նշված կարմիր գծերի մասով, ես ասացի արդեն որտեղ են մեր խնդիրները։